Ճանաչենք մեր հերոսներին, հիշենք մեծ արենք և լինենք արժանի։ Արտյոմ Միքայելյան։ Գնում եմ կանգնեմ զինվորների կողքին, ինչպես իմ կողքին կանգնեցին կամավորները։ Արտյոմի խոսքերն են։ Արտյոմի մեծ սրտում շատ մեծ տեղ էր զբաղեցնում հայրենիքը։ Դա էր պատճառը, որ հայրենիքի կանչը հենց պատերազմի առաջին օրը Արտյոմին դարավ առաջնագից։ Արտյոմը 2016 թվականին մասնակցել էր ապրիլյան պատերազմին, քաջաբար պաշտպանելով Թալիշի դիրքերը, պատվով հաղթահարել բոլոր դժվարությունները, բայց ցավոք այս պատերազմը խլեց Արտյոմի կյանքը։ Նա անգամ վերջին վայրկյաններին փորձել է հնարավոր ամեն ձևով փրկել ընկերների կյանքը, և ցավոք Արտյոմը հերոսաբար զոհվեց իր հայրիկի ձեռքերի մեջ։ Արտյոմը առաջնագծում էր հայրիկի հետ միասին, շատ բարի, հոգատար ու նվիրված։ Այնքան մեծ սիրտ ուներ Արտյոմը, որ առաջին իսկ օրը իր զինվորական կոշիկները տվել էր զինծառայողներից մեկին և խնդրել իրեն հաճախ հիշեցնել, թե քանի օր է մնացել զինվորական պարտքը կատարելուն։ Պատմել են հերոսի ընկերները, մեծ սրտով ընկեր, մարդ, զինվորեր։ Գնացել էր կռվի դաշտ, գիտակցաբար հենց առաջին օրվանից ես կորցրել եմ ամենաթանկ մարդուն, ուզում եմ մարդիկ ճանաչեն իմ հերոսին, տեսնեն իր ուժը, որովհետև ցավը շատ մեծ է, իսկ ես իր մասին չխոսել չեմ կարող, ասում է հերոսի քույրը։ Հոկտեմբերի 28-ին Արցախի սահմանները պաշտպանելիս Արտյոմը միացավ մեր հրեշտակների ջոկատին։ Նա զոհվեց ու հայրենիքին նվիրեց իր սերը, անկատար երազանքները, իր չապրած գարունները նվիրեց հայրենիքին։ Մեր խաղաղ օրերի համար շնորհակալ ենք Արտյոմին, խոնարհվում ենք հերոս։ Ելակետ լրատվականի անձնակազմը հավաքում է հերոսի ընտանիքի անդամներին, հարազատներին և ընկերներին։